Բարև ձեզ, Արադ Մամուլի ակումբի տաղավարում այսօր հյուրընկալել եմ հետաքննող լրագրող Արցախյան պատերազմի մասնակից Սասունցի Դավիթ Աշխարհազորի գնդի ազատամարտիկ դասակի հրամանատար Թերեզա Ասատրյան-Սարգսյանին։ Բարև ձեզ, Տիկին Թերեզա, շնորհակալ եմ ևս մեկ անգամ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ շատ։ Ինչպես գիտենք, հունվարի 11-ին ժամը 17:30-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները վերսկսել են կրակը հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղղությամբ, տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Նրանք օգտագործել են նաև հրետանային միջոցներ եւ անօդաչու թռչող սարքեր։ Նաև տեղեկացանք, որ հայկական կողմը դիմել է համարժեք գործողությունների, բայց ունենք զոհեր եւ վիրավորներ։ Ինչ դիտարկումներ ունեք այս ամենի շուրջ։ Ես պիտի ասեմ, որ մեր պատերազմը չի ավարտվել, կլինի կրակոցներ, հրաձգություններ, փոխհրաձգություններ կարճատև եւ երկարատև, քանի որ մեր պատերազմը արդեն 30-39 տարի է որոշակի դադարումներով։ Եվ այն ժամանակ 90-ական թվականներին, երբ բարձրունքներ մերը եւ Թշնամին հակառակորդը մեզանից սարսափում էր, նա սարսափում էր հայի միասնությունից։ Այսօր ինչի է կրակում, որովհետև նա տեսնում է եւ կապեր ունի, որ միասնական չի հայը։ Հետևաբար նա ռիսկով տարբեր ԱԹՍ, տարբեր զինտեխնիկա եւ միջոցներ կարող է օգտագործել, որովհետև այսպիսի մի առակ կա, թույլի մոտ միշտ ուժերի մոտ միշտ թույլն է մեղավոր։ Մենք մեղավոր ենք։ Մեղավոր ենք ինչով։ 90-ական թվականներին, երբ որ 94 թվականին, երբ որ պայմանագիրը կնքվեց, այդ խայտառակ պայմանագիրը զինադադարի, միտումնավոր կառավարողները այն ժամանակ գիտենք, ով կառավարողները ես չեմ ուզում անուններ հնչեցնել, բոլորս էլ գրագետ ենք, տեսնում ենք, լսում ենք, գիտենք, այդքան խոսվում է այդ մասին, միտումնավոր որոշեցին, որ անգամ շատ պաշտոնյաներ գլխի չընկան այդ պահին։ Այնուամենայնիվ երկրի նախագահը որոշեց, որ զինադադարը պիտի ինչ-որ բանից անտեղյակ մարդիկ գնան եւ այդ զինադադարը կնքեն եւ այնտեղ կետեր կար, որը այդ կետերը, այդ բաց թողումները, այդ խայտառակ պայմանագիրը այսօր այս վիճակում հայտնվեցինք եւ այն ժամանակ նորից եմ ասում, մենք չունենք զենք զինամթերք, բավականաչափ չունենք։ Մենք պատրաստված էլ չէինք այդ պատերազմին, պատերազմին մենք տրամադրված ենք, բայց մենք չունենք զենք ու ժամանակակից զենք ու զինամթերք։ Մեր մարտական ոգին էր բարձր եւ մեր պատերազմը հավասարազոր էր թշնամու հետ, որովհետեւ գրեթե նույն տեխնիկայից, զինտեխնիկայից օգտվում ուներ նաեւ ինքը։ Այս պատերազմի նման չէր, որ 9 հզոր պետություններ օժանդակում էին, աջակցում, օգնում իրենց բոլոր հնարավոր միջոցներով։ Եվ ամենաժամանակակից, ամենադաժան զենքը օգտագործեցին, ֆոսֆորային զենքը, որը դա անընդունելի էր։ Հիմա, բայց այն ժամանակ հաղթեցինք, ասում եմ հաղթեցինք, որովհետև մենք զինտեխնիկան նույնն էր, ուժերը հավասարազոր էր։ Եվ թեև նրանց քանակը էլի շատ էր, Մեր առավելությունը ո՞րն էր։ Մեր առավելությունը մենք հիմա էլ ենք մարտական տրամադրված, մենք էլի կարող ենք այս պատերազմում հաղթել, սակայն այստեղ մի բան կա, թեկուզ իրենց այդ ժամանակակից 9 պետության աջակցած տեխնիկայով, նրանք էլի չէին կարող մեզ հաղթել, որ եթե չլինեին մեր ներսի հայանուն թուրքերը, դավաճանությունները եւ հրամկազմի միտումնավոր դավադիր գործողությունները, որը միտումնավոր, որը վախկոտ հրամանատար պիտի չլինի բանակում։ Բանակը թույլ մարդու տեղ չի։ Բանակը հենց թույլ մարդ գնաց, որպես ասենք բանակի զինվոր կամ սպա կամ ծառայող որպես, դա արդեն կամաց բանակը թույլացնում է, որը արդեն 30 տարի թույլացրեցին բանակը։ Ինչ եղավ, պատերազմից հետո 94 թվականից հետո նաև արձանագրվեց հենց այդ պահից մեր պարտությունը, առաջինը չիմանալով, թե իմանալով, թեկուզ ժողովուրդը չիմանալով եւ որոշ պաշտոնյաներ, դա արդեն ասացի ում կողմից այդպես արվեց,
կնքվեց այդ զինադադարը, որից հետո դա մեկ արդեն գրանցվեց։ Հիմա տեղյակ ենք, թե տեղյակ չենք, գրանցվեց մեր պարտությունը, որը պիտի ասենք կապիտուլացիայով լիներ դա մյուս կողմից, ստորագրությունով որոշ ինչ-որ բաներ պիտի լինեն, որը չեղավ։ Մենք ինչ թելադրենք հակառակորդը պիտի աներ։ Ինչ թելադրենք, ցանկացած բան։ Դրանից հետո ինչ եղավ։ Դրանից հետո կամաց ամեն օր, ամեն ժամ, ամեն տարի գրանցվում էր մեր պարտությունը ու մենք անտեղյակ բանից։ Ինչից։ Հիմա տեսեք։ Ուրեմն ապա մոնտաժվեցին գործարաններ, ֆաբրիկաներ, արտադրամասեր, 300-ից ավելի մենակ գործարաններ հանրապետությունում, ասում տնտեսությունը քայքայվեց։ Ինչ եղավ։ Ծրագիր բերվեց, կրթության այդ բանը փոխվեց։ Մեր հրաշալի կրթական այս ծրագիրը տարան եվրոպացիները, հա, իսկ մենք օգտվեցինք չգիտեմ ինչ ծրագրերից, այսինքն նրանց նպատակը նաև որպեսզի հասնեն նաև այս հաղթանակին, միտումնավոր, հա, նրանք նաև դեբիլացման ծրագիրը տվեցին։ Այն հայերենի հոլովումներն ու մաթեմատիկական բաները, որը մեզ մաչելի ձևով մատուցվում էր համապատասխան մասնագետների եւ գրականության գրքի կողմից, հա, այդ այլևս այդպիսի բան չկար, ամեն ինչ անում էին բարդացնել, որպեսզի չհասկացվի եւ չհասկանան։ Այսինքն շատ լինեն անգրագետները, գրագետները քիչ լինեն եւ այդ գրագետներին իրանք կարող են կառավարել։ Մենք հիշենք նաեւ Վազգեն Մանուկյանի խոսքը, որը վերջերս մի տարի առաջ երևի ասեց, մենք կարող ենք այսպես անել, ժողովրդի այսքան մասը անասուն է։ Ինչի ասեց անասուն է։ Այսինքն նա հստակ գիտեր, նա այդ ծրագրից տեղյակ էր, նա բերեցին անասնացման։ Ու ասեց նրանց կառավարելը հեշտ է, ինչ ասենք, նրանք արդեն պիտի բանը ենթարկվեն եւ իրականացնեն եւ նաեւ ասենց հալած յուղի տեղ որպես ասենք բացարձակ ճշմարտություն պիտի այդ իրենց այդ ծրագիրը առաջ տարվի նաեւ դա տեսեք ինչա ուրեմն նախ տնտեսությունը քայքայեցին ինչ արեցին Ստամբուլցյանին տեսակ լեզուն կուլեր գնում ընկած էր այդ բանի դեմը այդ օպերայի բակում Եվ բանը իբր թե հացադուլ էր արել, հա? Եվ ինքը գիտեր ինչ ծրագիր է իրականացնում։ Եվ ինչ շահույթ ինքը ստացավ եւ ում ջաղացին ջուր լցրեց։ Ես չեմ կարող անուններ չտալ եւ հարգել կամ ցույց չտալ, չմատնանշել այդպիսի մարդկանց։ Գոնե ես իմ մոր հետ գիշերով հաց եմ տարել իրան եւ ինքը կերել է։ Ես ոնց կարող եմ հավատալ։ Հա ես կհավատայի, եթե նրա, ես չէի բարձրաձայնի, եթե նրա նպատակը բարի լիներ, երկրակործան չլիներ, երկրաքանդ չլիներ, բայց նա պարկել էր բան, այդտեղը փագեք, չգիտեմ ինչը փագեք, էս արեք, այն արեք, հասկանում եք, սա եւս ծրագրի մի մասն էր, որը փակվեցին գործարաններ, իբր թե ծուխը մեզ խանգարում է, էկոլոգիան փչացնում է, մարդիկ թունավորվում են, լավ էլի, աշխարհի բոլոր գործարանները դե կանգնեցրեք։ Դուք ասացիք, որ պատերազմը չի ավարտվել, ինձ հետաքրքիր է դուք ինչ եք կարծում, երբ է ավարտվելու, որ երբեք պատերազմը չի ավարտվել, հիմա մեզ ժամանակ է պետք։ Մեզ ժամանակ է պետք, ինչպես նաև հակառակորդին այս ժամանակը ինքը ունեցավ, հա, 94 թվականից մինչև հիմա, մինչև 16 թիվը, դա փորձնական էր, դեռ 16 թիվը ամոթ էր, դա էլ խայտառակ մի բան էր, եւ պետականորեն ինքը չի համարվում, էլի քարորյա պատերազմ չի ֆիքսվում, չի գրանցվում պետականորեն, որովհետեւ դա հորինված մի բան էր, փորձարկեցին ինչ կլինի, ոնց կլինի, այդ իրանց բաները գիտեն, էլի, այդ նախագաները փորձարկեցին, ուրեմն հրաման կար, որպեսզի չհակադարձվի կրակոցները։ Հերոսացան այն տղաները, ովքեր ուղղակի մահը տեսան իրանց աչքերով կամ իրանց ընկերոջը տեսան մորթվելուց։ Հերոսացան նրանք։ Եվ փորձարկեցին ուղղակի տեսնեն մեր ուժերը տեսնեն։
Հրահանգի իրոք այդպիսին է հրահանգը մեզ վառելիք տրված է թե չէ իրոք իրանք պատերազմի որովհետև այդ նախագահ պայմանավորվածություն ունեին որ պիտի հարձակվեն մեր վառելիք չկար զինտեխնիկայի մեջ մեքենաների մեջ Ուրալների մեջ չկար վառելիք ես եմ իմ աչքով եմ տեսել ականատեսն եմ եղել որ զինվորները հրելով մեքենան տեղաշարժում էին հրելով այդ հլը որը որ ասենք ներքևեր այսպես ասած կարող էին բանը հրելով տանել այդ բարձրունքները ոնց էին հրում հասկանում եք այս տեսակ զինվոր են իրանք պահել այս տեսակ բանակ է բայց բանակ չի սա խայտարակությունը եւ ինչ արեցին նորից պիտի ասեմ որ այդ կրակոցները գալիս է հենց տեղից է գալիս էլի ես ուզում եմ այդ սկզբից գամ որպեսզի պարզ ու հասկանալի լինի որ պարտությունը մենք 30 տարի է Մինչև 20 թիվը մենք այդ իրանք պատրաստվել են դրան եւ մինչև այդ մենք պարտվել ենք որտեւ այդ գործարաններ տնտեսություն կրթական ծրագիր ուրեմն մեր զոմբիացրեցին այսպես ասած զոմբիացրեցին ժողովրդին եւ այս գործարանները ապա մոնտաժեցին հա ասում են պարսիկ եւ այլը բայց ուղարկում էին բան Թշնամիներ զենք սարքեց եւ մեր դեմ ուղղեց Սա եղավ եւ ի սկզբանե այս պատերազմները եւ այս պատերազմը նախ Հայաստանի այդ մենք միշտ էլ ունեցել ենք պատերազմներ դες չի որ հենց 90 թվականից եղավ 91 թվականից միշտ էլ եղել է միշտ էլ անկախության համար եւ մեր պետականության համար մեր տարածքների համար հայը միշտ ունեցել է հողի խնդիր բայց քանի որ ես չեմ հասկանում արդյոք ուրիշ պետության մեջ ես անդադ պրպտում եմ էլի այս կարգի դավաճաններ կան պետական մակարդակով եւ ինչու զինվորական տրիբունալը վերացավ ինչու այ եթե դա լիներ այսքան մենք դավաճան չէինք ունենա սարսափ գոնե իրանց հարազատից կվախենային որ իր զավակին իր դստերը իր կնոջը իր ծնողին կարող են նույն ճակատագրին արժանացնել այս սարսափը պիտի իրանց հոգու մեջ լինի մեզ պետք չի որ այդ դավաճանը ծառայի մեզ պետք է որ այդ դավաճանը տեղեկատվություն չհայտնի տեղեկություն չտա հակառակորդին սա է մեզ պետք այսինքն գոնե այդ վախը կաշկանդի իրան Ես գիտեմ, որ դուք շփվում եք իմիջիալոց զինվորների, զինվորականների Ոչ թե շփվում եմ, ես ինքս լինում եմ սահմանում, ես ինքս հենց մարտիկ եմ Դե բոլոր սա կլինի հարաբերական անդոր, թե ինչքան կտևի 5 ժամ կտևի, 10 ժամ կտևի, թե 24 ժամ կտևի Միևնույն է այս կրակոցները կան, մենք վիրավորներ ունենք, հակառակորդն էլ ունի իհարկե, նաև հակառակորդի կողմից զոհեր կան Ես չեմ ուզում սա քննարկեմ, էլի, որովհետև սա անդադար քննարկին ամեռավ սա Այս տղաներն ինչպես են տրամադրված Ուրեմն ես ուզում եմ այսպեսի մի բան ասել էլի որ այս ելքը պիտի գտնենք պիտի դուրս գանք մեր ժամանակ է պետք հիմա եթե հակառակորդն ասի ես էլ եմ ուզում մենք ստիպված ենք ցավոտ այո ցավոտ զիջումների գնալ որովհետև մենք չունենք տայեք իրանց բանակը եւ նայեք մերը նայեք դրանց տնտեսությունը զուգահեռներ տարեք հոտես չի տանեք մինչեւ վերջինը կոտորին գան վերջը Իմաստը չկա իմաստ նշանակում է նորից մենք այս ազգի թշնամին կլինենք ոչինչ սա այսպես է մենք այդպիսի տնտեսություն ենք ժառանգել մենք 18 թվականին 2018 թվականին մենք ժառանգեցինք այսպիսի տնտեսություն քայքայված ավիրված որ չունի գործարան չունի ֆաբրիկա չունի արտադրություն չունի մենք աշխարհի փոքր այսքան փոքր բան լինելով մենք աշխարհի ամենահարուստն ենք ինչ չունենք բայց ինչ չունենք մենք գազել ենք ունեցել բայց գերպետությունները թույլ չեն տվել արմավիրի տարածքում 50-ական թվականին էլ սովետ միության ժամանակ ա եղել հո հիմա չի եղել ամեն ինչ էլ մենք ունենք ոսկին որ երկրում այսքան ոսկի կա Չկա, այն ինչ որ մենք ունենք ուրիշ երկրներում չկա, մենք այնպիսի մի բնաշխարհ է մեզ տված, բարձրապես մեր աշխարհագրական դիրքը այնպիսին է, որ մեր ու մանուկ մենք պիտի եւ հաճելի է նաեւ, պարտադիր չի պատերազմներ լինի, ուղղակի պիտի տիրապետի զենքին։ Մեր ու մանուկ պիտի տիրապետեն զենքին, պիտի ռազմագիտության առարկան լիարժեք տրվի։
լիարժեք տրվի եւ զենք օգտագործել իմանա դպրոցականը ոչ թե պատմեն, այլ նա պիտի տիրապետի, քանդել հավաքելով չի էլի, որ ստվոլ նայես, այս մագազին նայես, քան ոչ, նա պիտի տիրապետի, նա պիտի օգտագործի, նա պիտի ազատ տարածք տանեն, ես չգիտեմ հիմա դպրոցներում այդպիսի բան անում են թե չէ, բայց մենք ուրախություն մեզ բավական տարիքն առաջացած հզոր անձնավորություն կա Վասիլ ուրեմն Ավետիսյանը, որը դիպուկահարների բանակ է ստեղծում եւ հատուկ հրավիրել է, որպեսզի դպրոցականները եւ ով ցանկանում է սովորի։ Պատկերացնում եք ինչքան լավ կլինի, որ այստեղ էլ այդպիսի մի բան անեն։ Մեր պատերազմը չի ավարտվել։ Մենք մեղավոր ենք, մենք հիմա պիտի շտկենք, ելքը գտնենք, իսկ ելքը կա, մեր միասնությունն է, թուրքը վախեցել է մեր միասնությունից ախր։ Թուրքիան ժամանակ էլ վախեցել է, իսկ հիմա կոտրել է հատիկ, որտեվ Իրանով է արել նախկիններին մեր, հա, իրանցով է արել, ու մենք չենք կարող տարածքներ զիջել։ Մենք ժամանակ ապեր եւ մենք պիտի հզորանանք։ Ինչով պիտի հզորանանք։ Մեր կրթության մակարդակը պիտի բարձրացնենք, մենք պիտի անդադար սովորենք, մենք պիտի մեր երեխեքին կրթենք։ Կարդան ամեն ինչ, այն ժամանակին չէ, ամեն ինչ կարդում ենք։ Ինչին էր պետք իմ մասնագիտությունն է շինարար։ Ես կարդացել եմ այդ գիրքը։ Ասում եմ, ոչ չիմանամ ինչքան է այս շենքը կառուցվում է։ Դա հետաքրքրություն էր։ Այդ հետաքրքրությունը փակել են 30 տարին, ես չի որ ես իմ բանը տենց ոչ, սովորական մեկն եմ եղել եւ բոլորն են երևի թե ինձ նման, բոլորն են այդպես էին, հետաքրքրված էին ամեն ինչով, սիրով կարդում էին, սիրով բանավիճում էին, որը ոնց է, բան հիմա չկա տենց, բան հիմա գալմաղալ է։ Վիրավորանք է, մեկը մյուսի հասցեին։ Այնուամենայնիվ այդ ժամանակը մեզ հարկավոր է օդ ու ջրի պես, թեկուզ զիջումներով, բայց մենք այդ ընթացքում ինչքան կլինի այդ ժամանակը մենք պիտի սովորենք, կրթվենք, մենք պիտի լավ ունենանք դիվանագետներ, քաղաքագետներ, մենք պիտի ունենանք միջազգայնագետներ, ռազմական լավ ուրեմն մասնագետներ, ռազմական տեխնիկային տիրապետող, մենք պիտի ունենանք գիտություն լավ, ամուր գիտություն։ Ես այս գիտությունը չեմ համարում գիտություն, ռոբոտաշինություն։ Մենք պիտի զարկ տանք, պարզապես զարկ տանք գիտությանը, անկախ նրանից դա որ ասպարեզում է։ Անկախ նրանից շինարարես ուրեմն լավ շինարար պիտի լինես։ Լրագրող եք ուրեմն լավ լրագրող, բժիշկ եք ուրեմն լավ բժիշկ պիտի լինեք։ Սա է, ու մեր պարտությունը նաև նրանում էր, որ ուրեմն նաև կայանում էր նրանում հիմա կրակոցներից եմ ասում, ես չեմ ուզում անդրադառնամ, հիմա էլ կա կրակոց։ Ուրեմն կրակոցները ես չեմ անդրադառնում, որովհետև դա կա ու պիտի լինի, քանի որ մենք թույլ ենք։ Իսկ թշնամին տեսնում է մեր թույլ վիճակը, նա տեսնում է, որ մենք եթե սահմանում կրակոց չկա, ուրեմն քաղաքում է ազգային ժողովում է, կառավարության մոտ է, մի ամբողջ խառնամբող հավաքված մունտիլովկ եք անում, սադրանքներ անում, ինչ տարբերություն, նույն կրակոցն ստեղ է, նույն աժոտաժը, նույն անհանգստությունը այստեղ է։ Այսինքն, եթե ստեղ չի ընդեղ է, եթե ընդեղ չի ստեղ է, տրամաբանական է, աղբերությունը էլի թշնամու հետ։ Թուլացրեցին մեր կրթական, ուրեմն պայքարի եւ աղքատությունը, լույս, միտումնավոր լույս անջատին, գազ անջատին, միտումնավոր սովը, ամեն ինչ արեցին, որպեսզի հայաստանցին, հայը, ուրեմն մտածի միայն օրվա հացի մասին, պարտքերի տակ ընկան, տոկոսների տներ վաճառեցին, մարդիկ արդեն դե աշխատանք չկա, արդեն ասացի, որ գործարաններ, ֆաբրիկաներ, արտադրամասեր դադարի մեջ էր, բայց դա չեղա, որ պարտության սկիզբն է գալիս, որ հասնի այսպես, բայց 30 տարի այդ արեցին, եւ որ պատերազմը, դա սահմանն է, թշնամին է, գիտես որ թշնամին է, բա որ սահմանում մենք վիրավոր ենք ունենում, վիրավորին տեղափոխում են, ուրեմն պիտի հոսպիտալացնեն, իսկ ինչա տեղի ունենում հոսպիտալներում, ինչա տեղի ունենում հոսպիտալ, նախ բանակը պիտի սահմանը վստահ պիտի լինենք, որ մեր թիկունքում, նախ ունենք թիկունքն ունի բազա, որը պիտի սպասարկի ամեն բան,
զինտեխնիկայից սկսած մինչև այն ինչ անհրաժեշտ է զինվորին, մարտիկին։ Եվ դա ժամերի ընթացքում պիտի հասնի։ Ես չգիտեմ, ես չեմ ուզում այդ թեմային անդրադառնամ, այնուամենայնիվ ասում եմ ինչ պիտի ունենանք մենք։ Մենք պիտի ունենանք ռեմբատ, այսինքն ինչ է նշանակում ռեմբատ։ Ռեմբատը զինտեխնիկան, երբ որ վնասվում է, արագ տեղափոխվում է տվյալ կետը, ռեմբատը, որտեղ վերանորոգում է կատարվում եւ նորից ուղարկվում է ճակատ։ Եվ հոսպիտալը, որտեղ զինվորն է վիրավորվում, ստանում է վիրավորում, պիտի հոսպիտալացվի, որ նորից վերադառնա ճակատ։ Հիմա ես ուզում եմ ասեմ, մենք ուղարկեցինք մեր զավակներին պատերազմ, ես չեմ ասում ծառայության, ես ասում եմ պատերազմ, մենք պատերազմի մեջ ենք։ Վիրավորում է ստացել, ոնց են դիմավորում հոսպիտալում։ Կոնկրետ վերջին դեպքից եմ ասում, զինվորական հոսպիտալում, Մուրացանի զինվորական հոսպիտալում Նյարդաբանության բաժնի վարիչ Հասմիկ Թունյանը զինվորների եւ զինվորների ծնողների բողոքների հիման վրա ես որոշեցի հասկանալ այդ բողոքը արդյոք ճիշտ է, այսինքն միգուցե մարդիկ այդպես է, իրենք այդպես են ընկալել, բայց լավ մասնագետ է եւ արդարացի է իր որոշումները, սակայն հանդիպեցի այնպիսի մարդկանց, հիմա տեսեք, Հասմիկ Թունյանը նախ շարքային ուրեմն բժիշկ լինելով այնտեղ որոշում է, որ անպայման պիտի ինչ եմ ասում ինքը մեծ կապեր ունի, որովհետեւ վստահ է իր յուրաքանչյուր արարք, անկախ նրան ինչ կարգի արարք է կատարում, ինքը գիտի, որ անպատժելի է լինելու, այսինքն պատիժ չի ունենալու։ Եվ այն ժամանակ կար ուրեմն Մինաս Սերգեյիչ Մկրտչյան, հրաշալի կրթություն ստացած Լենինգրադում, ռազմական բժշկություն սովորած, դոկտորականը պաշտպանած եւ հատուկ նա ասում էր, որ իմ հայ զինվորը պիտի թեկուս հաշմանդամ, պիտի ոտի կանգնի, պիտի լինի աշխատունակ, պիտի լինի մարտունակ եւ այլ, եւ դա անում էր, իրականում դա անում էր։ Հրաշալի մասնագետ, որը հենց նյարդաբանության բաժնի վարիչն էր հոսպիտալի։ Եվ չէր թաքցնում այս կինը, ասում էր, ես կտեսնեք, որ ինքը իրան պիտի հանեմ, ես եմ լինելու։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Ուրեմն զինվոր են բերում, վիրավոր զինվոր են բերում հոսպիտալ, Մինաս Սերգեյիչը լիովին բուժում է եւ արդեն դուրս գրման օրերն է մոտենում։ Եթե չեմ սխալվում, ծաղիկ հիվանդություն, հա, ջրծաղիկ։ Ջրծաղիկ հիվանդությամբ է այսպես բանում, իրան անմիջապես ուղարկում են ինֆեկցիոն հիվանդանոց։ Ինֆեկցիոն հիվանդանոցում դե այդպես չի, էլի, նաև այդպես կա, որ ծաղիկ հիվանդության դեպք կա, այսքան մահացության բան կա, տոկոս ունի։ Այդ զինվորը մահանում է մի քանի օր անց ինֆեկցիոն հիվանդանոցում։ Հասմիկ Թունյանը որոշում է, որ այս ինչ լավ պահեր։ Իր բամբեր, բանախոս քողարկված Մարոզ Մարգոին ուղարկում է ծնողի ուղղությամբ, նրա ականջը լցնում, հավատացնում, եւ ծնողը չէր կարող չհավատալ, էլի, որ գիտեք, ես էլ եմ բալա կորցրել եւ այլը, բանը հավատացեք ինձ, ես ցենց, այդ քո տղայի համար դու ինչ ես, դու ինֆեկցիոն հիվանդանոցի բժիշկին դատի տալիս, ավելի լավ է դու Մինաս Սերգեյիչին դատի տաս։ Եվ այդ մարդուն այնքան է համոզիչ բան լացը լինելով մղկտալով ես բալա եմ կորցրել, չեմ ուզում որ մեկն անպատիժ մնա եւ այլը, այս մարդը հավատում է եւ դա Մինաս Սերգեյիչը պատիժակ էր։ Եվ այս գրագետ կիրթ մարդը իր ընտանիքը հետագայում վերցնում եւ գնում է արտերկիր, եթե չեմ սխալվում Գերմանիա գնում։ Եվ այդ հրաշալի մասնագետին մենք կորցրեցինք։ Սա էլ է պարտություն։ Ես ինչի եմ ասում, սահմանը թողնում եմ պատերազմա սահման պիտի լինի կրակոց լինի։ Ցանկացած տեխնիկայից կարա հակառակորդը ինքը ոնց ուզում է տենց էլ անի, որտեղ մենք պարտված ենք։ Մենք դավաճանված ենք, մենք խաբված ենք։ Մենք ինչ ասել են, հավատացել ենք, այսինքն այս շիականջում քնել ենք, վստահել ենք իրանց։ Հիմա արդեն բոլորս էլ գիտենք ինչը ինչոց է։ Ուրեմն ես խոսում եմ այստեղից, որ մեր պարտությունը նաև այստեղից է։
Եվ այս Հասմիկ Թունյանը այս մարդուն հանելա տալ անմիջապես ինքն է տեղը Այսինքն կարային չէ ուրիշ մարդու նշանակով է, ուրիշ մարդու նշանակել, ուրիշ բժիշկ չկար, պիտի անպայման Հասմիկ Թունյանին նրան, ով ասլակ կտեսնեք, որ ես եմ աշխատում։ Իսկ կապերի մասին եմ ասում։ Անմիջապես ինքը նստում է բանի, այդ Մինա Սերգեյչի փոխարեն։ Դրանից հետո ուրեմն զինվորի բոլոր զինվորների ոչ բոլոր իհարկե գիտենք թե ում նկատմամբ բանա ավելի բարեհոգի ես չեմ ուզում այդ քննարկեմ որովհետև ես չունեմ ապացույցներ չեմ կարող եթե ունեմ էլ ուրեմն իրենք կհրաժարվեն եւ ես չեմ կարող այդ փաստերը ներկայացնել թեև եղել են բայց ես քանի որ սենց հեղուկ էր եւ այդքան էլ ինձ համար կայուն չէր ես դրա հետևից թող համապատասխան մարմինները զբաղվեն դրանով ես չեմ ուզում ինքս այդպիսի քնչական գործողություններ կատարեմ ես ընդհանրապես բարձրաձայնում եմ եւ ասում եմ սա այսպես է եւ խնդրած կլդեմ համապատասխան մարմինները բարեխղճորեն ուրեմն կատարեն օբյեկտիվ քննություն կատարեն բազմակողմանի եւ պատժեն նրան ով այսինքն իրականում զինվորի իր արարքով, իր վերաբերմունքով, իր սխալ, այսինքն վարքագծով զինվորի կորուստ են ունեցել։ Հասկանում եք, սա աբսուրդ է։ Իր գոյությունը է մեր ժամանակներում, փոխվել է ժամանակները, փոխվել են կառավարողները։ Ինչ արեցիք, ես երկիրը կերակ լափեցիք։ Հարամելնի ձեր քթից գալու ատենց որ չի գալու բայց ես ձեր հարթակից նախ շնորհակալություն եմ հայտնում ձեր հարթակից պիտի հնչեցնեմ եւ խնդրեմ պարզապես այն ինչ որ ես ասում եմ ես որևէ մեկի նկատմամբ թշնամանք չունեմ ընդհակառակ ես ուզում եմ իմ երկրի հիմքերը խարխլողներին իմ երկիրը թալանողներին ստանան իրանց պատիժը եւ այսինքն նախ ճշտեն այդպիսի բան կա թե չկա, որովհետև ես հետևողական պիտի լինեմ։ Ես նաև իմ ընկերները, որոնք հələ որ ձեն չեն հանում, տեսնում են ինչ ընթացք ունենա, իդեպ Հասմիկ Թունյանը բանը ինձ թվացել է քրեական գործ է, բայց նյութեր է նախապատրաստվում Հասմիկ Թունյանի այս բաների, բայց չգիտեմ ինչի զինվորի ինքնախեղման համար։ Զինվորի հետ ինչ գործ ունեք, զինվորը կարա այո ինքնասպան էլ լինի, որովհետև դուք ծաղրում եք, հո բոլորը ձեր նման պատոշ չեն, որ ասեն, ինչ ասեն, չասեն, չգիտեմ ինչ կյանքով ապրեն, ինքնասիրությունը բանա, զրո է։ Զինվորը կարող է եւ այդքան նսեմացումից հետո նաեւ դիմի ինքնախեղման, ինքնասպանության։ Դուք պատճառը հետևանքային կապը ուսումնասիրեք։ Սա որն էր պատճառը, սա հետևանքն էր։ Պատճառը որն էր։ Որն էր պատճառ հանդիսացել, որ զինվորը գնացել է դրան։ Եվ առհասարակ Դուք այսօր ինքնախեղման մասին եք ասում, ես ասում եմ 30 տարի, 25 տարի Հասմիկ Թունյանի ձեռքով քանի զինվորի հարազատ մարմինն է խեղվել, եթե նա բուժում չի նշանակում, ուրեմն խեղվում է։ Օրգանի մարդը մարմինն է խեղվում։ Դուք չեք բուժել, այսինքն նա ձեռքը մի օրգանի ֆունկցիան չկատարելով խախտվում է մյուս ֆունկցիաները։ Նա չի կարող այլևս առողջ լինել, մի ուրիշ օրգանն է վնասում, հետո մի ուրիշ ցավազրկող է նշանակում, իմաստը, ես թողնում եմ, ես չունեմ այդպիսի մի բան, որ սա ինքնասպան է եղել, ես չգիտեմ թե խի են այս նյութերը քչփորում, ես ինքնասպանության մասին ոչ ծնողը, ոչ ես չեմ ասել այս մարդուն, ես ինքնասպանության բան, ես դες բաներ չեմ ասել, ես ասում եմ այն, ինչ որ հիմա ասում եմ, նա Նախկին մեր հայանուն թուրքերի կողմից նշանակված մեկն է, որը պիտի օգներ իրենց հետ միասին երկիրը քանդելու, բանակը թուլացնելու եւ
բանակում ախր այսպեսի մի բան էլի, ես ներողություն անդադ ասելիքը որ շատ է տարբեր տեղերից, հետևաբար այստեղ կիսատ եմ թողնում, անցնում եմ մյուսին։ Ուրեմն բանակում ամենահզորներին, պրոֆեսիոնալներին, ովքեր հաղթեցին, ովքեր կարող էին հրամանատարներին, որ լավ տիրապետում է, արդեն գիտի իր անելիքը, հա, նրանց փոխանակ նրանց վստահեին ամենակարևոր պատասխանատու աշխատանքները, հա, պաշտոնները, նրանց անմիջապես հանեցին շարքերից, իբր թե երիտասարդացնում են, լակոտ լուկուտին բերեցին եւ 25 տարեկանում հիմա են ասում ձեռ են առնում ինչ որ 25 տարեկանում գեներալի կոչում են տալ 25 տարեկանում խի գեներալ կամ 30 տարեկան գեներալի կոչում որ արժանիկի համար եք տվել Սերժ Սարգսյան Ռոբերտ Քոչարյան որ արժանիկի համար եք տվել 25 տարեկանին գեներալի կոչում ինչ արել նա իմ երկրի համար իմ ժողովրդի համար իմ հայրենիքի համար ինչ արել է հենց դրա համար էլ տվել են գիտեք ինչ արել Ինչ արել Արյան զոհասեղան մեր այսքան զոհերը այս արյունոտ այս զոհասեղանը պատրաստի մատուցել է հակառակորդին այդ դրա համար էլ նրանք հիմքեր այդպես դրեն տեսրին ահա ինչ լավ է բանակը սրան էլ հանեցին նրան էլ հանեցին լավագույններին հանեցին բերեցին աղբուզիբիլներին որ վախենում է զենք վերցնի որ զինվորին կտանքների ան ենթարկում որ զինվորին սեռական բնույթի բաներ առաջարկում հա այդ էստերին բերեցին Ես շատ շնորհակալ եմ Տիկին Թերեզա մեր եթերը արդեն ժամանակը սպառվում է եթե ինչ որ ավելացնելու բան չունեք Դե ավելացնելու լիքը բաներ կան կարևոր, բայց մեր ժամանակ ունենք, շնորհակալություն եւ նորից խնդրանք է։ Ես որևէ մեկի դեմ ճշտամանք չունեմ, պարզապես իմ խնդրանքն է լավագույն մասնակիցներ աշխատեն եւ մեր երկիրը պիտի այդպես հզորացնենք։ Ժամանակը հենց դրա համար եմ ասում, որ պիտի մենք ժամանակ շահենք, որպեսզի հզորացնենք կրթությունը, բանակը, մենք պիտի կարողանանք եւ մենք հաղթելու ենք վստահաբար եւ մեր միասնության արդյունքում եւ անպայման սահմանադրության մեջ կան բաներ որ պիտի փոխվեն ես չէ որ պիտի ասեմ ուղղակի իմ խնդրանքն է որովհետև եւ կարդում եմ եւ լսում եմ հետեւաբար նաեւ ունեմ ասելիք էլի այդպես չի ուզ դիտողություն եմ անում կամ ասում եմ այս բանը կիսատ է այս բանը լավ չեն անում այդպես ես չեմ կարող ասել որովհետև անընդհատ խանգարում են պատկերացնենք որ մեր տունն է մեր տանը կարան չէ եւ վեճեր լինեն եւ բանավեճեր լինեն եւ ամեն ինչ տեղի ունենա բայց այս ամեն ինչը պիտի զրույցի միջոցով հարթվի, կարգավորվի, թե հակառակորդի հետ եւ թե մեր հայրենակիցների հետ։ Ես եմ շնորհակալ շատ հետաքրքիր զրույցի համար։ Արարատ մամուլի ակումբի տաղավարում այսօր հյուրընկալել է հետաքննող լրագրող Արցախյան պատերազմի մասնակից Սասունցի Դավիթ Աշխարհազորի գնդի ազատամարտիկ դասակի հրամանատար Թերեզա Ասատրյան Սարգսյանին։ Լավ եղեք, կհանդիպենք։